Ֆրանսերեն, 3-րդ դասարան, դաս 5. Այսօր սովորելու ենք D, S եւ V տառերը. Un soldat, զինվոր, un livre, գիրք. Anatole, une veste, վերնաշապիկ, un livre, գիրք. Une prune, salor, un soldat, զինվոր, une balle, գնդակ, une pomme, խնձոր, un lit, մահճակալ. Brun, շագանակագույն, brun, դարձյալ շագանակագույն. Առաջին տարբերակն օգտագործում ենք, երբ բառը գոյականը արական սեռի է, երկրորդը երբ իգական սեռի է. Un arbre, ծառ, un tas, բաժակ. Un lit, մահճակալ, un livre, գիրք, un arbre, ծառ, un soldat, զինվոր. Un robe, շրջազգեստ, un bal, գնդակ. Un vest, վերնաշապիկ, un tas, բաժակ. Այս դասում սովորեցինք անորոշ հոդերը, ըն եւ յուն. Ըն ասում ենք, երբ գոյականը արական սեռի է, յուն ասում ենք, երբ գոյականը իգական սեռի է. Ֆրանսերենում գոյականները ունեն սեռեր։ Ինչպես ենք տարբերում բառը, որ սեռի է։ Կրկնվող բաղաձայններով բառերը, որոնք իրենցից հետո ունեն ե հնչյունը, իգական սեռի բառեր են։ Anatole donne un livre à Rita. Anatole-ը տալիս է գիրքը Ռիտային։ Anatole donne un livre à Rita. Anatole-ը մի գիրք է տալիս Ռիտային։ Alina donne une tasse à papa. Alina-ն մի բաժակ է տալիս papa-ին։ Nina apporte une balle à Lily. Nina-ն բերում է մի գնդակ Lily-ին. Toto apporte une veste à Lily. Toton մի վերնաշապիկ է բերում Lily-ին. Minou donne une pomme à Nana. Minou-ն տալիս է մի խնձոր Nana-ին. Վարժություն 1. D-ն կամ ün. Ասեք ն կամ ün. Un soldat, un lit, une tasse, une balle, un livre. Վարժություն 2. Փոխարինիր նկարները բառերով. Nadine donne une tasse à Aline. Anatole apporte une pomme à Toto. Nadine-ը տալիս է բաժակը Aline-ին, Anatole-ը բերում է մի խնձոր Toto-ին. Վարժություն 3. Գրիր 2 սյունակով։ Առանձնացնելու ենք իգական եւ արական սեռի բառերը։ Un lit, մահճակալ. Un arbre, ծառ. Un livre, գիրք. Une pomme, խնձոր. Une plume, սալոր. Une balle, գնդակ. Une tasse, բաժակ. Un tablă, սեղան. Վարժություն 4. D. Ասա. Un rob, շրջազգեստ. Un chapeau, գլխարկ. Un jupe, կիսաշրջազգեստ.